Բարև ձեզ։ Ցեղասպանությունների պատմական եւ քաղաքական անկալումների մասին մենք զրուցում ենք Իսրայելցի պատմաբան Յայիր Աուրոնի հետ։ Շնորհակալություն հարգելի պրոֆեսոր եւ նախևառաջ ես ուզում եմ իմանամ ինչով են նման ցեղասպանությունները տեղի ունեցած աշխարում եւ ինչով են դրանք տարբերվում։ There are many definitions of genocide. Գույցուն ունեն ցեղասպանությունների բազմաթիվ սահմանումներ, կարելի ասել չափից շատ։ Ես ինքս օգտագործում եմ միավորված ազգերի կազմակերպության կողմից 1948 թվականին ընդունված ցեղասպանության սահմանումը։ Այսպես, գույցուն ունեն ցեղասպանության 4 տարատեսակներ, եթե սպանությունները պայմանավորված են խմբի էթնիկ, ռասայական, կրոնական կամ ազգային պատկանելությամբ, ապա դա իրենից ներկայացնում է ցեղասպանություն։ Ուզում եմ ասել, որ հանցագործ է որոշումը, ով հրեա է, նա պետք է սպանվի հենց հրեա լինելու հիմնավորմամբ։ Կամ սպանում է հայի զուտ այն բանի համար, որ նա հայ է։ Այսինքն հենց հանցագործն է որոշում, թե ով է զոհը։ Զոհը այն մարդն է, որը պատկանում է որևէ խմբի։ Այսպիսով մենք օգտագործում ենք հենց միավորված ազգերի կազմակերպության կոնվենցիայով սահմանված ցեղասպանության սահմանումը։ Այդ ժամանակ ՄԱԿ-ի անդամ բոլոր պետությունները միաձայն կողմ քվեարկեցին այս կոնվենցիային։ Սահմանման հեղինակը պարոն Լեմկինը ցանկանում էր, որ ցեղասպանության սահմանման մեջ ներառվեին նաև քաղաքական դրտապաչառներով սպանվող մարդիկ։ Բայց քանի որ այստեղ կար խորհրդային միության գործոնը, իսկ Լեմկինը ցանկանում էր ստանալ նաև ԽՍՀՄ աջակցությունն այս կոնվենցիայի ընդունման համար, նա իր սահմանումից հանեց քաղաքական խումբ արտահայտությունը։ Կոնվենցիան չի ասում, որ տվյալ խմբի բոլոր անդամները անպայման պետք է սպանվեն։ Այստեղ ասված է գործողություններ, որոնք իրականացվում են խմբի լրիվ կամ մասնակի ոչնչացման մտադրությամբ։ Չեմ ուզում ասել, որ 20-րդ դարի ցեղասպանությունների ընթացքում կոնկրետ այդ խմբի բոլոր անդամները ենթարկվել են ցեղասպանության, բանն այն է, որ կոնվենցիայի սահմանման հետ կապված գործնական որոշ բարդություններ կան։ Համաձայն կոնվենցիայի զուտ մտադրությունը սպանելու ցանկությունը ինքն նին արդեն անցագործություն է, նույնիսկ եթե այդ մտադրությունը ցանկությունը չեն իրագործվել։ Գիտեք, մտադրությունն ապացուցելը բավականին բարդ է, նույնիսկ քրեական գործերով դատարանում դժվար է ապացուցել, որ այս մարդը մտադրություն է ունեցել սպանելու։ Ցանկանում եմ կրկնել մեկ անգամ եւս, զուտ ցանկությունը սպանելու ինքնին արդեն անցագործություն է։ Միանգամից հարց է առաջանում։ Թուրքերը, որոնք շղթում են, որ ցեղասպանություն են կատարել, նրանք ասում են, այդ ձեր հիշատակած կոնվենցիան ընդունվել է 48 թվականին, իսկ այն իրադարձությունները, որոնք դուք հայերդ եւ շատ-շատ ազգեր անվանում եք ցեղասպանություն, տեղի է ունեցել 1915 թվականին։ Օրենքը հետադարձ ուժ չունի։ Զուտ իրավական տեսանկյունից նրանք ճիշտ են, բայց վերցնենք մեր հրեաներից ցեղասպանությունը։ Չնայած այն նույնպես իրականացվել է մինչև ՄԱԿ-ի վերոնշյալ կոնվենցիայի ընդունումը, բայց բոլոր երկրները ճանաչում են որպես ցեղասպանություն։ Հայերի ցեղասպանությունը եւս երկրների մեծամասնությունը ճանաչում է հենց որպես ցեղասպանություն, չնայած այդ ամենը կատարվել է կոնվենցիայի ընդունումից առաջ։ Գիտեք, դա զուտ պատրվակ է։ Նրանք, ովքեր չեն ցանկանում ճանաչել ցեղասպանությունը, այդ կոնվենցիայի ընդունման տալետիվն օգտագործում են զուտ որպես պատճառ, սակայն դա ոչ ժամին պատճառ չէ ճանաչելու եւ հերքելու ցեղասպանությունը։ Ամեն մի ազգ ունի կամ ազգի ներկայացուցիչները ունեն ինչ-որ ցանկություն ապացուցելու, որ նրանք ավելի շատ են տարապել, այդ թվում նաև մեր ազգերը, հա, հայերը եւ հրեաները։ Կա այսպիսի մրցակցություն, վատ իմաստով մրցակցություն մեր մեջ։ Ես չեմ ընդունում նմանատիպ համեմատությունները, թե իմ տարապանքը, իմ տանջանքները ավելի շատ են եղել, քան մյուսինը։ Լինի դա մարդու անձնական տարապանք, թե մի ամբողջ ազգի։ Ինձ համար տարապանքի համեմատությունն անընդունելի է, թե բարոյապես, թե գիտական տեսանկյունից։ Այդ պատճառով զոհերը, դժողները կարծում են, պետք է որոշակի առումով եղբայրություն կազմեն տարապանքները կիսելու նման բան կրկին թույլ չտալու համար։ Օրինակ, վերցնենք մի մարդով կորցրել է իր մորը կամ երեխային, նրա տարապանքը, տանջանքները բացարձակ ցակեն եւ ոչ ոք բարոյական իրավունք չունի ասելու, թե ես ավելի շատ եմ տարապել, քան ինչ որ մեկը կամ դու։ Մենք շատ ընդհանրություններ ունենք, միգուցե ավելի ուշ դրա մասին խոսեմ, բայց ասում են, որ մեր ընդհանրությունն այն է, որ մենք հրեաներս եւ հայերը շատ ենք տարապել։ Գիտեք, ինչ ընդհանրություն կա զոհի ընդհանրական ընկալման մեջ։ Երբ խոսում եմ որոշ հայերի երիտասարդների հետ, նրանց խոսքում կա այդ զոհ լինելու տարը։
Նույնը ես նկատում եմ նաև Իսրայելում, որտեղ ասում են՝ մենք տուժած ազգ ենք։ Դուք խոսում եք ընդհանրությունների մասին, ասացիք, որ դրա մասին կարելի է երկար խոսել։ Մի երկու, երեք ընդհանրություն եւ տարբերություն, այդ թվում նաև ցեղասպանությունների հայերի եւ հրեաների։ Մինչ դրան անդրադառնալը թույլ տվեք ասել մի տարբերություն, որ գոյություն ունի հայերի եւ հրեաների միջեւ։ Դուք հայերդ դեռ պայքարում եք գոյատևման համար, այսինքն Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում դեռ գոյություն ունի ձեր ինքնության ապահովման, ինքնության պաշտպանության հարցը։ Ի տարբերություն ձեզ, մենք Իսրայելում ունենք բավականին հզոր անվտանգության համակարգ եւ մեր գոյատևման խնդիրը որպես այդպիսին արդեն այսօրվա օրակարգում չէ։ Մենք շատ հզոր երկիր ենք, մենք մեր անվտանգության եւ մեր ուժի առումով շատ ավելի ուժեղ ենք, շատ ավելի հզոր ենք, քան պաղեստինցիները, բայց քաղաքական ղեկավարությունը, երբ ցանկանում է մանիպուլյացիայի ենթարկել ասերական կարծիքը, նա միշտ շարկում է զոհի գործոնը։ Սակայն մենք այլևս զոհ չենք, այլևս դուժող չենք։ Վատ է, չէ՞, զոհ լինելը վատ է, զոհի բարդույթ ունենալը վատ է։ Այո, վատ է լինել զոհ եւ շատ վատ է ունենալ դուժողի մտածելակերպ, քանի որ զոհի հոգեբանությունը մարդուն որոշակի առումով սահմանափակում է ազատությունը, չի թողնում զարգանալ, առաջ շարժվել։ Ես մի տարբերության մասին էլ կցանկանայի խոսել։ Մենք մեկ անգամ ենք դուժող եղել, դուք երկու։ Առաջին անգամ դուժել եք ցեղասպանությունից, երկրորդ անգամ դուժել եւ դուժում եք ցեղասպանության ժխտումից։ Զուտ այն փաստը, որ մարդը զոհ է եւ նրա զոհ լինելու հանգամանքը ընդունված, ճանաչված չէ, դա լիովին ազատություն չի տալիս անձին զարգանալու եւ առաջ գնալու։ Եթե թույլ տաք, օրինակ կբերեմ։ Հրեական ծագումով մի ամերիկացի հեղինակի գիրք է, որը կոչվում է «Վերականգման վնասվածքները»։ Այսինքն, վնասը լինում է անատական եւ խմբային։ Նրա անունը Ջուդի Թելման է եւ նա հայոց ցեղասպանության ճանաչման համար կոլեկտիվ հայց է կազմել այլ գիտնականների հետ։ Նա ասում է հետեւյալը. «Այն անձը, ով դուժող է, ով զոհ է, իր կյանքի ամենախրթին ժամանակահատվածն է ապրում, որովհետեւ նա դուժ ելա այդ ներքին կամ ֆիզիկական վնասվածքից։ Ցեղասպանագիտության մեջ գոյություն ունի նաև զոհի պատասխանատվության սահմանումը։ Շատ գիտնականներ ասում են, որ հայերը ցեղասպանության ժամանակ զոհ դարձան այն պատճառով, որ նրանք հայ էին։ Այս գրքի հեղինակը օրինակ է բերում ճչացող արտակինով կնոջ կերպարը, իբր կինը, որը բռնաբարվել է, ինքն է մեղավոր, որովհետև նա շատ կարճ կիսաշրջազգեստ էր հագել եւ շատ գրգռիչ տեսք ուներ։ Այդպիսով նա է դերթել, որպեսզի դիմացինը իրեն բռնաբարի և նա է մեղավորը, սակայն դա հիմարություն է։ Ով պետք է հանի մարդկուն կամ ազգին զոհի կարգավիճակից, հանցագործը թե մնացած աշխարհը։ Առաջինը դա պետք է լինի հանցագործը, դրանում ոչ մի կասկած չկա։ Առաջինը Թուրքիան պետք է ստանձնի պատասխանատվություն եւ ընդունի հայոց ցեղասպանությունը, ընդունի, որ ինքը հայերի հանդեպ իրականացրել է ցեղասպանություն։ Մարդիկ ինձ հաճախ հարցնում են. «Ինչու եք դուք այդքան ջանք թափում հայերի ցեղասպանության ճանաչման համար»։ Առաջինը, ես մարտարարած եմ, բացի դրանից հրեա եմ։ Ցեղասպանության շխտումը միայն հայերի եւ թուրքերի հետ կապված հարց չէ, դա համայն մարդկության յուրաքանչյուր անձի խնդիրն է։ Շխտումը բարոյապես անընդունելի է։ Ցեղասպանագիտության մեջ գոյություն ունի երրորդ կողմի ընկալումը։ Մենք ոչ հանցագործներն ենք եղել, ոչ էլ դուժողները։ Ի տարբերություն այլ հանցագործությունների, ցեղասպանության մեջ գոյություն ունի երրորդ կողմը։ Գոյություն ունի հանցագործ, դուժող, բայց մեծամասնությունը երրորդ կողմը դրա հետ կապ չունեն։ Նրանք ասում են, մենք ոչ անցանք ենք կատարել, ոչ դուժողն ենք, մենք անտարբեր ենք եւ գնում ենք պարզապես առևտուր անելու, շոփինգ ենք գնում։ Շատ լավ, հիմա Իսրայելը մեր ցեղասպանության հարցում երրորդ կողմն է, եւ Իսրայելը չի ընդունում, Իսրայել պետությունը չի ընդունում, որ կատարվել է ցեղասպանություն։ Ինչպես եք դուք դրան վերաբերում։ Ես ավելի քննադատաբար եմ մոտենում, քան դուք։ Ասեմ ավելին, Իսրայել պետությունը ոչ միայն չի ճանաչում հայոց ցեղասպանությունը, այլև ժխտում է հայոց ցեղասպանությունը։ Սա իսկապես շատ ծանր վիճակ է։ Ես խնդրում եմ երկու բառով բացատրեք՝ ժխտել եւ չընդունել, որն է տարբերությունը։ Այդ տարբերությունը չճանաչման եւ ժխտման առնչվող մի օրինակ բերեմ։ Միացյալ Նահանգները, Գերմանիան, Մեծ Բրիտանիան, նրանք չեն ճանաչում հայոց ցեղասպանությունը, ինչ որ խաղեր են տալիս այդ առումով։ Իսրայելը պետական մակարդակով նույնպես չի ճանաչում հայոց ցեղասպանությունը, բայց դժբախտաբար Իսրայելը որոշակի առումով դարձավ Թուրքիայի դաշնակից։ Ես ձեզ ցանկանում եմ օրինակ բերել 2001 թվականի Խաղաղության Նոբելյան մրցանակակիր Շիմոն Պերեսին, որը եղել է Իսրայելի թեվար
վարչապետ, թե արտգործնախարար, թե անվտանգության նախարար եւ թե նախագահ։ Նա Թուրքիա գնալուց առաջ թուրքական հեղինակավոր պարբերականներից մեկում մի հայտարարությամբ հանդես եկավ։ Ասաց, որ այնինչ տեղ է ունեցել հայերի հետ, հայերի տարապանքները դա ցեղասպանություն չէ։ Այդ դեպքը վերջինն էր, երբ Իսրայելի պետական այրը նման հայտարարությամբ հանդես եկավ։ Հաջորդ տարի, երբ Վրաստանում Իսրայելի դեսպանը եկավ Հայաստան, նրան տվեցին նույն հարցը. Որն է ձեր դիրքորոշումը հայոց ցեղասպանության հարցում, եւ նա կրկնեց այն, ինչ իր ղեկավարությունն էր ասել։ Գիտեք ինչ, ես չեմ ճանաչում ժողովրդավարական պետության մեկ այլ ղեկավարի կամ ղեկավարության, որ նման հայտարարությամբ է հանդես եկել։ Դժբախտաբար եւ համոտ մեզ, դա արել է մեր պետության ղեկավարը։ Պրոֆեսոր, ես խնդրում եմ բացատրել, ինչով է բացատրվում Իսրայելի այդ կոշտ դիրքորոշումը հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Երկու հիմնական պատճառ կա։ Առաջինն այն մոտեցումն է, որը մշակվել է Իսրայել պետության ղեկավարների, ինչպես նաև գիտնականների կողմից։ Դա նախ եւ առաջ կապված է հրեական հոլոկոստի հետ։ Նրանք ասում են, որ հոլոկոստը յուրահատուկ է եւ այն չես կարող համեմատել այլ ցեղասպանությունների հետ։ Ես որպես գիտնական պայքարում եմ այս մոտեցման դեմ։ Յուրաքանչյուր ցեղասպանությունը յուրահատուկ է եւ մենք յուրաքանչյուր ցեղասպանություն դիտարկելով կարող ենք գտնել թե ընդհանրություններ, թե առանձնահատկություններ։ Իմ խորին համոզմամբ հոլոկոստը պետք է դիտարկել որպես ցեղասպանության ընդհանուր շրջանակի մեջ տեղավորվող մի առանձին տար, ոչ թե ցեղասպանության գաղափարից դուրս։ Դա դժոխ լինելու, զոհ լինելու մեկ այլ առանձնահատկություն է։ Դեցեք դուք ասացիք գիտնականներ, իսկ կան գիտնականներ Իսրայելում, որոնք մտածում են ձեր նման։ Կան տարբեր գիտնականներ համալսարաններում, որոնք բարձր պաշտոններ են զբաղեցնում։ Նրանք, այսպես ասած, իրենց բարձր պաշտոնների դիրքերից են խոսում։ Նրանք ավելի շատ այս հարցին գիտական տեսանկյունից են փորձում մոտենալ։ Ես այս հարցին բարոյական մոտեցում եմ փորձում ցուցաբերել։ Իմ համալսարանում եւ այլ համալսարաններում պայքարում եմ եւ ասում, որ մենք մեր ուսանողներին պետք է պատմենք ոչ միայն Հոլոկոստի, այլ նաև այլ ցեղասպանությունների մասին։ Ներեցեք, նրանք չեն ընդունում նաև Դարֆուրը, Տուտսիների ցեղասպանությունը կամ, չգիտեմ, Պոլպոտի հանցագործ։ Նրանք նույնպես չեն համարում ցեղասպանություն։ Գիտեք ինչ, նրանք չեն հերքում ոչ Դարֆուրը, ոչ էլ Ռուանդան։ Ասում են, ոչ, սրանք ցեղասպանություններ են, եւ ի տարբերություն Հայաստանի, այդ երկրների հետ քաղաքական ինչ-որ շարժառիթներ չունենք, բայց ասում են, Հոլոկոստն առանձին է, իսկ ցեղասպանություններն առանձին։ Ի տարբերություն նրանց ես միշտ պայքարում եմ, ասում են, որ Հոլոկոստը պետք է ուսումնասիրել ընդհանուր ցեղասպանության շրջանակում։ Գիտական շրջանակներում վերջին ժամանակաշրջանում որոշակի փոփոխություններ նկատվում են, բայց այդ փոփոխությունները իսկապես շատ չնչին են, եւ ցավոք սրտի Իսրայելում միայն իմ համալսարանում է, որ ցեղասպանությունը դասավանդվում է որպես այդպիսին։ Ֆրանսերենում մի արտահայտություն կա՝ մտավորականների դավաճանություն, այսինքն գիտնականները չեն անում այն, ինչ պարտավոր են անել։ Եվ որոշակի առումով սա հենց Իսրայելի գիտնականների ոչ պատշաճ եւ ոչ ճիշտ գործունեությունն է, կամ ավելի ճիշտ անգործությունը։ Երկրորդ պատճառը ըստ երևույթին այն կապերն են, քաղաքական պատճառը, այն կապերն են, որը Իսրայել պետությունը ունի Թուրքիա պետության հետ եւ Ադրբեջան պետության հետ։ Դուք որոշակի առումով ճիշտ եք։ Իսրայելը որոշակի հարաբերություններ կառուցեց Թուրքիայի հետ, եւ եղավ մի պահ, երբ Թուրքիայի եւ Իսրայելի միջև ռազմավարական հարաբերություններ էին, քանի որ Թուրքիան մոհամեդական պետություն էր, ցանկացավ դիվանագիտական կապեր հաստատել Իսրայել պետության հետ։ 60-ական թվականներից սկսած, երբ մեր հարաբերությունները ավելի սերտացան, մենք պետք է Թուրքիային ասեինք. ցեղասպանությունը ձեր խնդիրը չէ, մենք անկախ պետություն ենք եւ մենք ինքներս կարող ենք որոշել, թե երբ ենք ճանաչում եւ երբ ենք ընդունում, որ դա ցեղասպանություն է։ Դժբախտաբար հենց ամենասկզբից դա չարեցինք եւ հիմա շարունակում ենք մնալ նույն համակարգում։ 3-4 տարի առաջ, երբ Թուրքիա եւ Իսրայելի միջև հարաբերությունները սրվեցին, Մարմարա նավի հետ կապված, այդ ժամանակ հենց Իսրայելի կառավարության երկու նախարարներ բացեի բաց կոչ արեցին, որպեսզի Իսրայելը ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Ես ընդդիմացա դրան, ասացի, ոչ մի դեպքում դուք չպետք է օգտագործեք ցեղասպանությունը որպես սակարկությունների մետաղադրամ։ Իսրայելը պետք է լիներ առաջին պետությունը, որ ընդունել է հայերի ցեղասպանությունը։ Մի բան պետք է ասեմ ձեզ, որը ինձ համար շատ դժվար է ասել։ Երբ Իսրայելը հերքում է հայոց ցեղասպանությունը, մենք արատավորում ենք Հոլոկոստի նահատակների հիշատակը։
բայց ի տարբերություն նախարարների եւ կառավարության կնեսետում ձեր ուրեմն խորհրդարանում երբեմն պատգամավորները առաջ են քաշում այդ հարցը։ Դուք իրավացի եք, ես դրանով հպարտանում եմ։ Ես խոսել եմ այդ քաղաքական կուսակցության ղեկավարի հետ։ Դա փոքր քաղաքական կուսակցություն է, հիմնականում քաղաքացիական իրավունքով զբաղվող, եւ 2007 թվականից ի վեր ապրիլին այս կուսակցությունը քնեսետում բարձրացնում է հայկական ցեղասպանության հարցը։ Սա լուրջ փոփոխություն է, չնայած շատ փոքր։ Նեթանյահուի կառավարությունից ի վեր այս փոփոխությունը նկատվում է։ Չնայած մենք կոալիցիոն կառավարություն ունենք եւ այդտեղ տարբեր քաղաքական կուսակցություններ են ներգրավված, դրանից հետո մենք մեծամասնություն կազմեցինք։ Հետո հարց առաջացավ, թե որ հանձնաժողովում պետք է այս հարցը քննարկվի։ Մենք ցանկանում ենք, որ այս հարցը քննարկվի կրթության հանձնաժողովում, բայց կառավարությունը որոշեց, որ քննարկումը պետք է լինի անվտանգության հանձնաժողովում։ Սա շատ կարևոր է։ Վերջին 2 տարիների ընթացքում ոչ ոք դեմ չի քվեարկել։ Այս տարի դեռ քվեարկություն չի եղել, բայց անցած տարի 22 հոգի կողմ են քվեարկել։ Ոչ ոք դեմ չի եղել։ Ընտրություններից հետո, երբ նոր կառավարություն ձևավորվի, ոչ թե կառավարությունը, այլ խորհրդարանը կճանաչի հայերի ցեղասպանությունը, եւ սա շատ կարևոր է։ Խորհրդարանի բազմաթիվ անդամներ բայց արտահայտվել են, որ Իսրայելը պետք է ճանաչի հայերի ցեղասպանությունը, այդ թվում նաև մեր նախագահը։ Ես ուզում եմ շարունակել թեման Իսրայելի հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Ես կարդացել եմ մի հոդված, որը դուք եք գրել Հարեց թերթում, որ Իսրայելը չպիտի զենք վաճարի Ադրբեջանին, որովհետև դա նույնպես ցեղասպանության մի տեսակ է, այն ինչ որ Ադրբեջանը ուզում է իրականացնել Ղարաբաղի նկատմամբ։ Որպես իսրայելի քաղաքացի ինձ համար սա շատ զգայուն հարց է, որովհետև վերջին տարիներին Ադրբեջանի գնաց զենքերի մեծամասնությունը գալիս է իմ երկրից։ Մարդիկ ասում են, այդ զենքը, որ Ադրբեջանը գնում է, Իրանի դեմ հնարավոր պատերազմի համար է, բայց սա հիմարություն է։ Ոչ մի խելացի մարդ չի կարող ասել, որ Ադրբեջանի եւ Իրանի միջև պատերազմ կլինի։ Դժբախտաբար այս զենքի նպատակակետը Լեռնային Ղարաբաղն է։ Մենք դրա մասին շատ լավ գիտենք, դա երես պաշտություն է։ Ասում են, որ աշխատում եմ մի շատ լավ իրավաբանի հետ եւ մենք մեկ անգամ նամակ ենք ուղարկել այն գերատեսչությանը, որը զենք է վաճառում Ադրբեջանին։ Նամակի պատասխանը ստացա այն ժամանակ, երբ գտնվում էի Լեռնային Ղարաբաղում։ Նամակում գրված էր, որ Իսրայելը պետք է զենք չվաճարի Ադրբեջանին, սա շատ զգայուն հարց է, եւ այն պատասխանը, որ ստացանք, իսկապես երես պաշտական էր։ Այդտեղ գրված էր, որ մենք զենքը վաճառում ենք Ադրբեջանին Իսրայել պետության շահերից ելնելով։ Վերջին թեման, որ ես ուզում եի բարձրացնել, այնուամենայնիվ Իսրայելը մեզ համար եւ հրեա ժողովուրդը մեզ համար օրինակ է հաջողության պատմության, այն առումով, որ ցեղասպանությունից հետո ձեզ հաջողվել է ստանալ փոխհատուցումներ տարբեր եւ բարոյական եւ նյութական, եւ ինչպես կարող է այդ հաջողության պատմությունը օգտագործվել հայերի կողմից։ Գիտեք ինչ, հայերի եւ հրեաների միջև շատ ընդհանրություններ կային, նույնիսկ ցեղասպանություններից առաջ։ Մենք նման էթնոկրոնական խումբ ենք, շրջապատված այլ էթնոկրոնական խմբերով։ Հոլոկոստից հետո իսկապես Իսրայելը հաջողության հոյակապ օրինակ դարձավ։ Ես կասեի, որ դա նախքան 60-օրյա պատերազմն էր։ Դրանից հետո մենք բարոյական անկում ապրեցինք, բայց Իսրայել պետության գոյությունն արդեն երաշխավորված է։ Արտաքին աշխարից ոչ ոք չի կարող ավերել Իսրայել պետությունը։ Շատ ուժեղ բանակ ունենք, շատ ամուր տնտեսություն։ Իսրայել պետության գոյությունը երաշխավորված է, իսկ դուք հայերդ գտնվում եք 50-ից 60-ականների Իսրայելի կարգավիճակում։ Մենք գոյատևման խնդիր այլևս չունենք, բայց եթե դուք ինձ հարցնեք տարբերությունների մասին, ես կասեմ, այնինչ կասեմ, որոշակի քննադատություն կպարունակի։ Ձեր պետությունը ծնվել է կոմունիստական խորհրդային ռեժիմից։ Սա իմ մասնագիտական ոլորտը չէ, բայց ես կարող եմ ասել, որ նախքին բոլոր խորհրդային պետությունները ժողովրդավարության հետ կապված խնդիրներ ունեն։ Պաշտոնապես դուք ժողովրդավարական պետություն եք, բայց որքան ես եմ հասկանում կուսակցություններից, այստեղ խնդիրներ կան։ Ես կարող եմ ասել հետևյալը. հրատապ անհրաժեշտությունը, որպեսզի դուք ժողովրդավարական պետություն դառնաք, ոչ միայն պաշտոնապես, այլ նաև իրականում։ Մեկ այլ հարց է արտագաղթը։ Ես չգիտեմ, թե արտագաղթի թվերը ինչպիսին են, սակայն ինչքան հասկանում եմ, սա շատ լուրջ խնդիր է հայ հասարակության համար։ Եթե թույլ տաք ասեմ, դուք պետք է ուղիներ փնտրեք ժողովրդի սոցիալ-տնտեսական վիճակը բարելավելու համար։ Մենք շատ հին ժողովուրդներ ենք, հայերը եւ հրեաները, եւ ասում են շատ խելացի, եւ այդ առումով գուցե մեր մեջ ինչ-որ մրցակցություն կա, հա։
Դուք խելացի ժողովուրդ եք, մենք խելացի ժողովուրդ ենք։ Խելացի մարդկանց համար աշխարհում միշտ էլ տեղ կա, բոլորի համար կա։ Սակայն այդ առումով ես ուզում եմ ասել հետևյալը. Դուք հայրդ համակված եք ժխտման բարդույթով, դա ձեր ինքնության մի մասն է դարձել։ Ես չեմ ասում պետք է մոռանաք, չէ, պետք է դա հիշել, պետք է հասնել այդ ժխտման ճանաչմանը։ Սակայն դրա հետ մեկտեղ դուք պետք է հպարտանաք ձեր հարուստ պատմությամբ։ Դուք ունեք շատ գեղեցիկ պատմություն, շատ հարուստ պատմություն եւ դրանով պետք է հպարտանաք ձեր նվաճումներով ու ձեր ձեռքբերումներով։ Ես ինձ այստեղ շատ լավ եմ զգում եւ ձեզ համարում եմ իմ եղբայրները։ Ուզում եմ ասել հետեւյալը. Իսրայելի քաղաքացիական ասելակության ճնշող մեծամասնությունը ձեզ հետ է, ինչը իսկապես շատ կարևոր է։ Շնորհակալություն եւ շնորհակալություն նաեւ ձեր խոսքերի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Ցեղասպանությունների պատմական եւ քաղաքական անկալումների մասին մենք զրուցում էինք իսրայելցի պատմաբան Յայիր Աուրոնի հետ. Thank you.